Սիրելի հայրենակիցներ, մի ռուսերեն բառ կա, որը ինչքան է փնտրեցի հայերենը դժվար է բովանդակությամբ գտնել։ Այդ բառը կոչվում է բեզաչոտնիկ։ Խոսքը ասում են, հետո դրա պատասխանը չեն տալիս ու չեն հիմնավորում։ Հիմա այսօր էլի բեզաչոտնիկության մի հերթական դրսևորում էր, երբ որ ակնարկելով դաշնակցությանը խոսվեց օտարերկրյա գործակալ լինելու մեջ մեղադրեց։ Մի քանի ամիս առաջ էր, այս ամբիոնից Նիկոլ Փաշինյանը Քրիստինե Վարդանյանին պատասխանելով նույն ձևի հայտարարություններ արել։ ԱԱԾ հաղորդում ներկայացրեցի հանցագործության մասին, ԱԱԾ-ն ասեց ուղարկել եմ քննչական, քննչականի պատասխանը ձեռս է, իրանք պատասխանեցին, որի բովանդակությունը հետևյալ էր, դե Նիկոլ Փաշինյանը մի բան ասել է, որ լուրջ չենք ընդունելու, հիմա նորից եմ ուղարկելու։ Ինչ վերաբերում է ազդեցության գործակալին, նախ ճշտում, երեկվա իմ ազդեցության գործակալ ձևակերպումը Արշակ Կարապետյանին չէր վերաբերում, Նիկոլ Փաշինյանի ուրիշ նշանակած կադրի էր վերաբերում։ Ընդ մուրնատ գալիս ոնց որ մեկ եք նշանակի այդ պաշտոնյաներին, մեկ են տարբեր պաշտոնների հանել ու դրել։ Ինքնիշխանության ու ազդեցության գործակալի մասին խոսում է մի իշխանություն, որ իր երկրի անվտանգության հիմքը դարձրել էր դրոշները։ Հիշեք Հայաստանում ամեն քայլափոխի Ռուսաստանի դրոշը տնկված էր, Ամերիկայի դրոշը երասխուն դրված էր, իբր անվտանգություն են ապահովում, Եվրամիության դրոշներով, այդ ինքնիշխանությունը ապահովող են ամբողջ կյանքը, ամբողջ իր պայքարով, մեր երկրի ժողովրդի իրավունքները պաշտպանելն են, բան, հա ազդեցության գործակալ։ Վերջինը։ Դիմում եմ նորից զինված ուժերին, սպաներին, բոլորին, այստեղից ձեզ բոլորիդ մեղադրեց ուրիշի ազդեցության գործակալ լինելու մեջ, ուրացավ ձեր ամբողջ։ Շնորհակալություն հարգելի գործընկերներ, պարոն Մանուկյան,